Այո, դատարանը բավարար ես նաև ձերբակալման դեմ բերված բողոքին, նաև մերժես կալանավորումը։ Ինչ հիմքեր էր քննիչ դրել կալանավորման միջնորդության։ Կալանավորման միջնորդության մեջ քննիչը վկայակոչել էր 3 հիմք. քննությունից թաքնվելը, քննությանը խոչընդոտելը և նոր հանցանք կատարելը։ Անկեղծ ասած, որոշմանը դեռ չեմ ծանոթացել լրիվ, բայց այն ինչը որ ինձ շատ հետաքրքրում էր, դրան ծանոթացա։ Դատարանը մերժել է կանոնավորման միջնորդությունը հիմնավոր կասկածի բացակայության հիմքով, հետևաբար կարծում եմ, որ անդրադարձած չի լինի նաև կանոնավորման հիմքերին։ Անկեղծ ասած, ես դատարանում էլ խորացված չեմ առարկել, առարկել եմ ըստ էության, բայց խորացված չեմ, շեշտը չեմ դրել կանոնավորման հիմքերի վրա, որովհետև վստահ է, որ առնչությունը որևէ կերպ դատարանը, օբյեկտիվ դատարանը չի կարող հաստատված համարել։ Արդյոք հիմնավորված է, թե որ առնչության հիմքումի նկատի ունեք։ Առնչության հիմքում ընդհանրապես, ինչպես ասեց պարոն Բեկարյանը, ընդհանրապես IP հասցեի համընկնում, ինչ որ, որը որ կարա լինի բոլոր անձանց հետ, ովքեր օգտվում են VPN ծրագրից։ Պարոն Քանյան, քանի որ Գագիկ Սողոմոնյանը շարունակում է գրառումներ կատարել, ես ուզում եմ հասկանալ, այս հանգամանքը քննության առարկա դարձել է և արդյոք նա որևէ քննիչը սա համարի քննությանը խոչընդոտելու ռիսկ հանգամանք այս պահին էլի, որ այ մենք կանանավորել ենք, բայց շարունակում է Գագիկ Սողոմոնյանը գրառումներ կատարել։ Քննիչը այդպես փորձում էր ցույց տալ, թե գործում է կազմակերպված խումբ, մի մասը դեռ կանանավորված են, մի մասը կանանավորվածների ցուցումներով ինչ որ այդպիսի հրապարակումներ են կատարում, բայց դատարանն էլ փաստեց ու ակնհայտել է, որ որևէ առնչություն չունի դա պարոն Բեկարյանի հետ։ Արամ Սարգսյան կա գործում ներգրաված քաղաքացի, որը հանրության լայն շրջանակների կողմից ծանոթ չէ, դուք գիտեք ու մասին է խոսքը, արդյոք ինքը կապ ունի այս քանիցակ։ Ոչ մի տեղեկություն չունեմ իր մասին, չեմ ճանաչում ով է։ Ես առայժմ բացարկին չեմ միացել, բայց նաև քննարկելու այդ հարցի առումով ես նույնպես մտածում եմ, շատ հնարավոր է միանալ բացարկին։ Տեսեք, ձերբակալումից հետո նաև հնարավոր է մինչև ձերբակալումը այդ նույն ֆեյքը սկսել հրապարակումներ կատարել նաև ազգային անվտանգության ծառայության տնօրենի վերաբերյալ։ Հիմա եթե ազգային անվտանգության ծառայությունը համարում է չակերտավոր, որ պարոն Բեկյանը առնչություն ունի այդ ֆեյքի հետ, բնականաբար ինքը անձնապես շահագրգռված է լինելու ամեն ձևով պատժելու պարոն Բեկյանը։ Իհարկե գտնում եմ, որ չի կարող օբյեկտիվ քննել այս գործը ազգային անվտանգության ծառայությունը, ես հավանաբար կմիանամ իմ գործընկերների բացարկի միջնորդության։ Պարոն Միքայելյան, փաստորեն 3 Արաս Աղաթելյանի նկատմամբ նույն գործով կանոնավորման որոշում կայացվեց, հիմա էլ ազատ արձակեցին նույն գործներ, այսինքն հիմքում նույն փաստարկներն են, և ոնց է ստացվում, որ մի դեպքում ազատ են արձակում, մյուս դեպքում ոչ, որքան գիտեմ դատավորները տարբեր են։ Հենց դուք ձեր հարցի պատասխանը երևի թե տվեցիք, դատավորները տարբեր են։ Ճիշտն ասած, ես Սաղաթելյանի գործին ծանոթ չեմ, ես չեմ կարող ասել, թե ինչ ավել, բայց որքան որ ես հասկացա մեզ դրամադրված գործի նյութերից, որևէ ավել բան հնարավոր չի ունենային պարոն Սաղաթելյանի հետ կապված։ Չգիտեմ, երևի թե դատավորների տարբերություններ։ Խափանամիջոցով էր քննում այս խափանամիջոցը քննում էր Վարդան Գրիգորյանը, Վարդան Լևոնի Գրիգորյանը։ Իսկ դուք դատարանին բարձրացրել եք հարցը, թե արդյոք զանգ ստացվել է Երևան դատարանի նախագահի կողմից, թե ոչ։ Իհարկե չէի կարող չբարձրացնել, որովհետև այնպիսի տեղեկություն է տարածվում, որ ես մտածում եմ կարող են նաև հենց իմ բողոքը ու միջնորդությունը ու քննիչի միջնորդությունը քննող պարոն Բեկյանի նկատմամբ միջնորդությունը քննող դատավորին զանգ եղածնի։ Ես այդ հարցը բարձրացրեցի, անկեղծ ասած, ես դատավոր Գրիգորյանին ճանաչում եմ վաղուց, ես հակված եմ մտածել, որ օբյեկտիվ դատավոր է, դրա համար ես ոչ թե բացարք հայտնեցի այդ հիմքով, այլ ընդհանրապես փորձեցի հավաստիանալ, արդյոք զանգ չի եղել նրան։ Դատավորը ամեն ձևով ինձ հավաստիացրեց, ամենայն դեպս ես համոզվեցի, որ իրան զանգ չի եղել, ու դրա արդյունքը տեսնում ենք, ընդ որում այս տիպի օբյեկտիվ որոշման դեպքում ես կարող եմ ասել, որ զանգ չէր եղել